take us out of line. Fear of tomorrow, feelings we borrow for a time. Water so deep, how do we breathe? How do we climb? So we stay in this mess, this beautiful mess tonight. And we don't have a thing to lose, no matter what they say or do. I don't want nothing more. Our love is untouchable. Even in the line of fire, when everything is on the wire, even up against the wall, our love is untouchable. Black again. We're in over our heads, but somehow we make it back again. Water so deep, how do we breathe? How do we climb? Don't we stay in this mess, this beautiful mess tonight? You go first. We don't have a thing. Ցանկանենք ամենալավ բաները ձեզի, բախտավոր լինեք իրարից անպակաս։ Aljan, Lianjan, we truly love you guys and are so happy to celebrate today, wishing you guys endless love and happiness. Քոչկերը երբ տեսել եմ, սիրտը իմ թաքուն ասել է ինձ, որ իմն ես լինել։ Merci, ciao. Kes gdel kes nov gerkel. Kazan yem sala tan selem kes. Talu. Yer zgatsel em or estone. Haskatsel em sirtn im konne. Chunem siro bovo. Im paylog achkern el konnen. Imatsir vor petchi intudi. Չունի աշխարը քեզ նման, չկա չէ դու մի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում անդեջ, չունի մեր պատմությունը սկիզբ ու վերջ. Չունի աշխարը քեզ նման, չկա չէ դու մի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում անդեջ, չունի մեր պատմությունը սկիզբ ու վերջ. Ալենջան աշխատ լուս մանգնամ կերի բախտավորներս Երջանի Կլյանիս հետ միասին կյանքում լիքը հաջողություն, լիքը բարձունքներ, կանաչ ճանապարհ, կապույտ երկինք մարնեմ քեզ սեփապ ջան։ Այսօր ես երևի աշխարհում ամենաերջանիկ մամաներից մեկն եմ, շնորհակալ եմ Աստծուն, որ այս օրվան ինձ արժանացրել է։ Նայում եմ տղուս աչքերին, հասկանում եմ, որ իսկապես շատ երջանիկ եմ Լիաննայից հետ միասին, ցանկանում եմ իրանց խորը ծերություն, սիրում եմ ձեզ շատ Լիաննա ջան, ալեյսալ Չունի աշխարը քեզ նման, չկա չէ դու մի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում անվեճ, չունի մեր պատմությունը սկիզբ ու վերջ. Չունի աշխարը քեզ նման, չկա չէ դու մի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում անվեճ, չունի մեր պատմությունը սկիզբ ու վերջ. Ամենաթանկ ու կարևորն է
Aljan. I love you guys. I wish you both endless love and happiness. Lian Jan, Aljan, you're just talking about Ashkar. I'm gonna love one of them. What else do you want to say? Lianna ջան, շնորհավորում եմ ձեզ, ձեզի երկար կյանք եւ կանաչ ճանապարհ։ Աջան Lian ջան, I'm wishing you guys endless love and health and happiness in life. On in your love coming to me, feeling it slow over the stream, touch me with the kiss, touch me with the kiss. Above, feeling it still, tell me it's love, tell me it's real, touch me with a kiss, feel me on your lips, 'cause that's
դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն միասնապար հայր մեր որ երգին սես Սուրբ Եղիցի անուն քո եկեսե արքայություն քո Եղիցին գամ քո որբես երգինը սևերգրի ըսած մեր անաբազորդ դուր մեզ այսօր եւ թո մեզ սպարդիս մեր որբես եւ մեկ թողունք մերոց սպարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյաս մեզի չարեմ Զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք ավիթի Ստավիդենից ամեն եւ երես խաղաղության ստերաչես դու կնգալգեցվո եւ օգնյա օրնություն եւ փառքոր եւ որդվո եւ հոգուի սրբո այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիդենից ամեն այսօր եկնային ուրախացան Քրիստոս ասված մեր հոգևոր օրդնությամբ մադանիս զայսոսի քարսանյաց զիվորս կեցինը սոսա մի իշխեսե մերցենալի սոսա չար աղանդ թիված կամ գախարտած այլ ամրացյալ զորությամբ սուրբ խաչիկո բրգեսին ամենայն որոքայթից սադանայի եւ քեզ վայրե փառք իշխանություն եւ բադիվ այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից ամեն Տեսեք սիրելիներ, Սուրբ եկեղեցի եկացեք Աստուծո հրամանով եւ մեր սրբազան հայրապետներու հաստատած կանոններուն եւ օրենքներուն համաձայն բսակվելու Սուրբ ամուսնության համար։ Մենք բոլորս կաղոթենք այսօր, որ Աստված ձեզ միապան սիրով բահե, խոր ծերության հասցնե եւ իր երկնային անդարան բսակին արժանացնե։ Սակայն երկու կտալ շատ լավ գիտեք, որ գյանքի մեջ կան տեսակ-տեսակ փորձություններ, փորձանքներ, ինչպես հիվանդություն, ծախորդություն, աղքատություն եւ այլ դժվարություններ։ Մեր սրդակին աղոտն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունները եւ փորձանքները հերու բահեցես։ Բայց Աստուծո կամքն է, որ դուք երկու կտալ Գյանքի բոլոր բարականերուն մանավանդ նեղության եւ դժվարության մեջ միշտ իրալու օգնականը լակ, դերը լակ, պաշտպանը լակ եւ հավատարիմ մնակ իրարու մինչեւ մահ։ Տուն պեսա, ալեն, կխոստանաս մինչեւ մահ բոլոր բարականերուն հավատարմությամբ դեր եւ պաշտպանը լալ այսօր յորթին, որ գինդ պիտի ելլա։ Այո։ Եվ թուն հարս, Լիաննա, կխոստանաս մինչև մահ բոլոր բարականերուն հավատարմությամբ սիրել եւ օգնական լալ այս բարոնին, որ ամուսինդ պիտի ելլա։ Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այս սուրբ դաջարը գլեցնե, այլև մեր բահաբան ռեշտակները սուրբ եկեղեցին, սուրբ խաչը, սուրբ ավետարանը, քահանահայրը, ծեր ծնողները, Ձեր խաչեղբայրը եւ հարսնքույրը եւ հարստեւոր այս ամբողջ բազմությունը ձեր դված խոսումին վկաները թողլան։ Այո։ Աստված ձեզ յեդլա եւ երբեք սասանի որդնե ձեզ Աստված այս վարգյանին սկսյալ մինչեւ վաղճանը ձեր կյանքին։
Արյալը ցերն եւ վայի եւ դվյալ հաչնյաթամ հա եւ ասյաթամ այս այժմ ոսկերոս գրացի մոտ եւ մարմինի մարմնոյի մե սա գոչեցե գինձ յառնե յուրմե արավ բասն այսօրիկ այր թողցես հայր յուր եւս մայր յուր եւ երծիցես հետ գնոջ յուրո եւ եղեցին երկոքյանի մարմին մի արդ զորաստված զուկյած մարդ մի մեկնեսե Աստված հավիտենական Թուն որ անկախտելի օրեն գգաբես ու միացնես հյարու սահմանված ամուրիները օրնեք ու այս Ալեն Ծարատ եւ Լիաննա աղախինդ ինչպես Իսահակն ու Ռեբեկան օրնեցիր ցույց տալով որ քո խոսումներու ճարանքորդներն են անոնք եւ զիրենք բարեկորցության առաջնորդե ողորմած եւ մարդասեր դեր մեր Աստվածը որովհետեւ քեզի գվայլեն փառքը իշխանությունն ու բադիվը Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Սրբոավետարանիս Հիսուսի Քրիստոսի որս Մատթեոսի Դերն մեր Հիսուս Քրիստոս Փարիսեցիները Իսուսը փորձելու մտադրությամբ մոտեցան անոր եւ հարցուցին Իրավունք ունի մեկը ովևէ պատճառով իր գինը արձակելու Իսուս անոնց պատասխանեց Չէ կատացած Սուրբ Գիրքերուն մեջ թե ասվածը սկիզբեն արու եւ եկը ստեղծեց մարդիկ եւ ասավ անոնց այս պատճառով Այրը բիդի ցկե իր հայրն ու մայրը եւ իր գնոջ միանա եւ երկուքը մեկ մարմին բիդի ըլլամ հետեւապար այլևս երկու չեն այլ մեկ մարմին ուրեմն ովևէ մեկը թող չպաշնե անոն որ ասված միացում Der Horror mia. Der Horror mia. Der Horror mia. Der Horror mia. Der Asvat Solutyant yev polor arratsneru ararich. Hogen martə stegzets hirku batkerovt yev nmanutyampt yev zayn tri traghti mech vor yeranagan gyankner. Զանոնք արու եւ եկը ստեղծեցիր եւ օրնեցիր ըսելով աջեցեք հազմացեք երգիր լեցուցեք եւ անոր դիրեցեք արդ ինչպես մեր նախահայրերուն ու նախամայրերուն ամուսնություն օրնեցիր եւ օրնեցիր քո բոլոր արդարներուդ բսակը նույնպես օրնե նաեւ քո ծարաներուդ
Ալենի եւ Լիաննայի ամուսնական այդ զգաբը, որովհետեւ ցույց է որ ցանուն քաշուցիր այս քաղցրակին օրտության եւ թանկագին քարերով տակ դրիրանոց։ Ով դեր թուն որ սուրբ ես եւ սուրբերու մեջ կփնագիս սուրբ ահ այս զույգին ամուսնական գյանքի եւ զանոն քու բադվիրաներուդ լուծինդակ զուկելով միացուր որբես այս ու դեպ չնկատվին երկու այլ մեկ մարմին հեզ հոգիով միացած եւ զիրար սիրեն բարգեշ կենցաղով ամբից հոգիով միշ բադրաս փարի կորձերու որբեսի ձերս մնան փորձությունները եւ հրեշտակային բահբանությամբ Եվ քո ամենահաղթ խաչիդ նշանովը մնան առողջ հոգիով եւ մարմինով ով դեր բաշպան եւ աբավեն երկու ծառաներուտ իրենց ամբողջ ցանկի ընթացքին չարանենք խորուրդները փրկես իրենք եւ քիշեր ու ցերեկ գվորմությամբ պատբադսպարե զանոն քու գեղեցիկ մեջ աջեցուր բտղալի ցիտենիի բես որբեսի արդարությամբ սրբությամբ եւ ասվածբաշությամբ աբրին ինչպես քու փարեսեր ցանկի ցանկությունն է Արժանի ելան իրեն զավակներն ու թորները դեսնելու եւ ելան քու ժողովուրդդ Սուրբ Անունիդ Փարապանիչ անթաթար օրհնելով ամենասուրբ երորդությունը հայերը որդին եւ սուրբ հոգին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Իշխանությամ նանհադից Քրիստոս է բսակ բանձանած ով դրդակավոր եմ աշխեր մայր թակույին Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ասված մեր, որ միշտ մեզ եդես, Եվ երբեք չես լկերանոնք, որոնք ճշմարտությամբ քո սուրբ անունդ կխոստովանին։ Գաղաչենք, կբաղադրինք եւ կխնդրենք մարդասեր Տեր, քո ուրամանովդ օրնեցինք այս հյուքին ամուսնական գաբը քո սուրբ դաճարիդ մեջ, այս սուրբ սեղանին առջև, եւ հիմա բարերար Տեր, քո ուրամանովդ իրենց կխեն գանենք բսակի նարոտները եւ զիրենք սուրբ խաչիդ նշանովը գործնենք։ Արջև դարձ։ Բարի աչքդ իրենց վրաս հողլա։ Ու խաղաղության ռեշտագը տղրգե որբեսի զիրենք բահե սուրբ եւ անարած միաշունչ եւ միախորուրդ։ Նաեւ զավակներ շնորե իրենց դեր, ու գամքիդ համացայն, ու արատ փարարությամբդ քաղցրացուր ասում ցյանքի վայելքը, որբեսի ամփից եւ անարատ վարկով ապրին այս աշխարհին մեջ խոր ձերության աստին եւ արժանի լան երկնքի արքայությանդ եւ անթարամ բսակին։ Դերասված մեր Տուն որ ամեն ինչ իմաստությամբ բրիր, որոշ նպատակով հաստատեցիր դիեզերքը եւ նույն նպատակով բացվեցիր Կալիայի գանակաղակի մեջ տեղի ունեցող հարսանիկը, այս պահում ու ողորմությամբ օրհնե նաեւ այս բաժակը։ Եվ մենք միշտ խողություն պիտի հայտնենք բարգևներուդ համար, օրհնություն եւ փառք տալով Հորդ Որդիդ եւ Սուրբ Հոգիդ, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն, օրհնություն, խողություն եւ փառք Հոր Եվ որդվո եւ հոգուին սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիդենից ամեն Սուրբ խաչիդ ցաչես սուքս Տեր Ձիստով ափրգես ձեզ մեծ մեղած եւ կեցուց Տեր շնորհիվ օրմության իրով ամենակալ դեր աստված մեր եւ ցոյե օրմյա Պահբանիչ եւ հույս ավադացելոց Քրիստոս ածված մեր
բահյա բահպանյա եւ որդյան նորոգ ուսակյալ ամոլս սակավորը սակունին սխաչեր պայրն ըս հարսն քույրն ըս ծնողը սոցին եւ համայն հարսն է որ բարակայց ընթովանյավ սուրբ եւ բացվական խաչի վտկովի խաղաղության վրգի ազատյա երևելի եւ աներևույթ ըշտամյած արժանավորյա քողությամբ փառավորելս քեզ ընթոր եւ ընծրփող քույտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն հրամուտ Աստուծո այս օրդնյալ եւ գեղեցիկ դան մեջ կատարեցին Սուրբ Պսակի առողությունը Ալենին եւ Լիաննային հատուկ աղոթներ բարձրացնելով առասված որ մեր երկնավոր հոր օրհնություն անբագած լա նոր գազմվով այս ընտանիքին վրա են որպեսի բոլոր տեսակի չարիքները բոլոր տեսակի փորձությունները բոլոր տեսակի վախերը Հերուն լան այս ընդանիքեն, որ այսօր ու գազմվի աստուծո այսօր տյալ տաճարի մեջ։ Մենք աղոթեցին, շարականներ երկվեցան, մաղթանքներ արդասահվեցան, ասվադաշնչական խոսքեր զարդացվեցան, ուր միշտված է հետեպյալ կարևոր կետը, թե աստված շատ սիրեց մարդը, Եվ ասված գուզե, որ մարդն անսահման սեր ունենա նախ աստուծո նկատմամբ հետո իր նմանին նկատմամբ։ Ընդանիքի մը զորությունը, որ գազմվի սիրո մեջ է։ Ես մեկը սեր ունեի իր նմանին նկատմամբ, եւ հարսը սեր ունի քեսային նկատմամբ, եւ քեսան սեր ունի հարսին նկատմամբ, ահա այդ ժամանակ ընդանիքը կորտնվի, ընդանիքը կշատնա, ընդանիքի յակի մեջ օրհնությունները կշատնա։ Մենք աղոթեցինք երթացյալ աղոթենք, որ Աստուծո ցերկը եւ Հիսուս Քրիստոսի խաչը բավանը լա Ալենին եւ Լիաննային վրա, որպես յանոնք Աստուծո օրհնությամբ լեցուն կյանք մաղրին եւ դիրոճով առաջնորդված հասնին կյանքի բոլոր հաղթանակներուն, որ Աստված ինք կա բավովե։ Այժմ երկենք տերունական աղոթքը բոլոր սոթի կյանքին եւ դերունական աղոթքով կփակենք Սուրբ Սակի առողջությունը։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Արքայություն եւ զորություն եւ փառքամիտյան սատնից ամեն օրդնյալ եւ ընդունված փողքույն եւ դակի խաղություն եւ մեր Հիսուս Քրիստոս ձեզ ընդամենեցյալը My eyes, I see your face shining like the moon in the night. And I must tell you from my heart, I've been waiting my time, my love, all over the world. You with me. Crossing these rivers of memories.
and you got sunshine on your face. You with me, with me, with me, with me, with me, wherever I go. Cheers, congratulations. Time's like a slow rising wave, gathering, gathering up nights and days. And I feel I'm at the moment when it breaks. Yes, I feel we're at the moment when it breaks. Հարություններով դիմավորենք մեր նորապսակներին այս սրահում. Ալեն և Լիաննա Շահբազյաններ, բարի գալուստ, բարձր Սերիմ հազար բարով թող կապեմ սիրտդ սրտի սամուրթելով, որ գրկեմ բաշը թողնեմ քեզ օրերով. Ես գտա, գտա են ամենալավի, ում երկար փնտրել է սիրտըի, ու հիմա իլուր հայտում եմ աշխարի, որ սրտ մասին մտքերը սիրելիս, հավատա լույսն ես աչկերիս, ես հպարտ եմ, որ կանգնած ես դու կողքիս. Դու եկար ու սիրտս լցվեց քո սիրով, դու եկար, եկավ սեր իմ հազար բարով, թող կապեմ
սիրտդ սրտի սամուրդելով, որ գրկեմ բաշը թողնեմ քեզ օրերով, ես գտա, գտա են ամենալավի, ում երկար փնտրել է սիրտըի, ու հիմա իլուր հայտում եմ աշխարի, որ սրտի աչկերում է իմ գարունը, լուսավոր աղջիկ, հենց քո սրտում է իմ նոր տունը, աննման աղջիկ, իմ երազանքը կատարվել է, այս մեծ աշխարում իմ մեծ սիրուն ես հանդիպել է, քո աչկերի մեջ, լույս աչկերի մեջ, սերս թող ապրի ամեջ, երջանկության արցունքները կաթիլ, կաթիլ գլոգում են աշխարի բոլոր սիրով սրտերը, որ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 ում են երջանկության արցունքները, կաթիլ, կաթիլ աշխարի բոլոր սիրող սրտերը, որոր, որոր, որոր ավում են ույար։ Հիշում եմ առաջին անգամ կեզ, արա իմ գիրկը, ու սիրեցի խելարի պես, դարար իմ սիրտը, տակնում վրարեց աշխարըց, քո մի ժպիտը, իմ աղջի արևով լիաչուկները, մեղրից էլ քաղցր, քո ծնվածորից դարձել է իմ ջուրն ու հացը, որ օրերով կես հետ կիսեմ քո ծիծաղն ու լացը, իմ աղջի կասու կմնաս դու սրտիս կտորը, իմ աղջիկ,
այսօր պիտի ես համբուրեմ ու հանձնեմ քո ձեռքը, սիրո Անուշ երազով է լի դիեզերքը, ուր է լինես կես հետ եմ կամը, գալու եմ հետը իմ աղջի անձնում եմ այսօր ուրիշին,
բայց քանի դեռ ես ող չեմ կողքի դեմ հիշիր դու իմ արյուն ես իմ թանկը իմ զույգն ու կյանքը իմ քույրի քեզ հետ ծնվելը պարծանք է եղբայր լինել արժանի Ախ ինչքան եմ սիրում քեզ իմ աչքի լույսին քեզ իմ օգու անբաժան բաժին քեզ հետ եմ քայլի մարել առաջին ուր ես գնում ուր խնդրում եմ ձերքը տուր մեկ անգամ էլ գրկեմ ամուր հպարտանամ որ ունեմ քեզ պես քուր Ախ ինչքան եմ սիրում քեզ Հասել, որ ասել, ես իլուր աշխարի Երկար երասել եմ սպասել, լուսավոր այս պահին Որ երդվեմ քո առաջ, բարձրալին, քո կողքին միշտ լինել Սիրտը իմ քեզ նվիրել, քեզ սիրել Լինի համար թե ծուրծը մեր կյանքը մեր մեկ է ես սերքը քո բռնած պիտի քայլեր դարձա այսօր քո հարստացուն ու շնորհակալ եմ Տեր Աստծուն որ սերը քո հանեց ինձ վեր տվեց թե քեզ համար ես զուգվել եմ հարդարվել եմ Հարդարվել եմ նորից հարսի պարը բարում եմ ու մարում եմ հենց իմա ամոթից ջերմակ է իմ քողը սրտիս դողը չի մարում բուզմունքից դու իմ մեծ կանց իմ նվեր երկնքից լինի համար թե ծուրծը մեր ուրել տանի մեզ կյանքը Շնորհակալ եմ Տեր Աստծուն
ես արկեր ես սրտիս, քանի որ մոտեցել են իմ երազանքին, ամեն վարկյան աշխում ու սպասում է հոգիս, թե երբ իր դիջեր մակշորով բարի գեղես գույս, առավոտից գիշեր մեր սիրո տոն ես ար, սիրում եմ քեզ խոսքեր մենք այս անվերջ ասա, ամբողջ ավերժություն սպասեցի հավատա, մինչև քեզ պես անգին հրեշտակին գտա, դու երազիս եկար լույսի շողով, այսօրից հետ ես դու հարսի քով, ես երջանիկ եմ այսքան սիրելով, կյանքս փոխվեց քեզանով, այսօրվա հարսանիքը դիտի ագամ երկինքը, իմ երազի նման է ամենամենալավն է, այսօրվա հարսանիքը դիտի ագամ երկինքը, իմ երազի նման է ախ ամենալավն է, այսօրվա հարսանիքը դիտի ագամ երկինքը, իմ երազի նման է life I live and let your heart grow. Also, mind over matter, I paid him no mind. You all that matter, I messed up a hatchet. Let's meet on a Saturday, forget what they had to say. I gave you my heart like an organ donor, and all you left me with is your Chanel aroma. It's hell without you, I wish I cloned you. I'm contemplating whether if I should phone you. Yes, that's true, man, Miguel. Everybody, put your head up!
yeah. Then I was born on the tour in Barcelona. Fly to Vegas, got a meeting with the owner. We can get the penthouse if you want to. I know the push will leave you through, make us stronger. If I get down on one knee, would you come back to me? Baby, we should talk about starting a family. Actually, we can talk about the ring size. MG and Manny G fighting ringside. Keep it all made down, she don't mess with Levi's. That's how we do when you're messing with these guys. I'm me and my girl, my stay fly, huh? First class Versace on my eyelid. Park the jet, fly to Cuban Island. And when I mess up, I buy her diamonds. So, qu'est-ce que tu veux, Miguel?